10 տարվա ընթացքում 98-2008 թիվ որևէ հարկատեսակ չի մեծացել, հակառակ։ Այդ կայունությունն է պետք հաղորդել։ Բիզնեսը ներդրում անելու ժամանակ ինքը պետք է հասկանա, որ այս պետությունը սենց գիշերները երազում, կառավարությունը չի տեսնում, թե ումից ավելի շատ հարկեր քամեն։ Այդ մոտեցումը չի եղել եւ ինչ արդյունքի էր բերում այս մոտեցումը։ Մենք նախատեսում էինք 8% տնտեսական աճ, փակում էինք տարին 12, 13, 14% տնտեսական աճով։ Բիզնեսը արձագանքում էր անմիջապես, սենց մեր քայլերին, եւ մենք գրեթե սենց վերջի 6-7 տարին հոկտեմբեր ամսին միշտ վերանայում ենք բյուջեն։ Վերանայում ենք եւ ծախսային մասը, եւ եկամտային մասը։ Համարյա տարի չի եղել վերջի հատկապես 5 տարին, որ մենք չվերանայենք բյուջե։ Ավելի զգուշավոր կանխատեսում էինք, շատ ավելի լավ արդյունք էինք ստանում։ Ավելի զգուշավոր կանխատեսում, շատ ավելի լավ արդյունք։